Անտենս սենց բան հարմարացրեցինք, այս մասն էլ հետո մի հատ նիկելից ինչ որ բան սենց կալցիոյն համարզակ աստվել, որ անեն, գաղաքսնեն վրեն, ինքը դե բուտաֆորնի անտենա է, կես պետ չի գար։ Այն դվորնիքները ստեղից չի երևում, հա։ Այս արանքում ինդեղ պետի երևա։ Հենը, դվորնիքները վրեն կալցիոներ կա հագցնելու։ Այնտեղ այդ կալցիները տվել են տաշել, հետո նոր կբերեն դվորնիկները կհացնեն վրեն, էլի, որտեղ այնտեղ զուբիկները իրա մաշած էր եղել, բավական չի բռնում։ Ոչինչ, սենց դե մեջից սենց տեսքուն ինքը բավականին լավ։ Հա, կապոտի հետ զամոկը սարքելու ժամանակ այսենց զազորը առաջացել, ծռել են բամը զամոկին հարմարացնեն, հիմա այս զազորի հարցը կտանենք արդեն զղջողի կդուցից, թե պրոբլեմ աբսոլյուտն չկա։ Ոչինչ, մեր փաստորեն միակ անելու գործը մնում է այս զազորը ոնց որ նստեցնի տեղը։ Այս հայլին աբիվշիկ ասել է հանգիստ կանը, պրոստե հետի ամենավերջում էլի, որ տանենք աբիվշիկի մոտ, ապնում ակրած վիճակում կանի կպրծնի, ու այդ անտենի կալցիոն, անտենի կալցիոն էլ արդեն տաշում են։ Ու պլուս այս դվորնիքների վրի այդ զուբիկները, ստեղ պետք է զուբիկներով սենց մեր կալցիո բերեն գլխին հարցնեն, որ դվորնիքները դնեն դնեն աշխատացնեն։ Խադավոյի մասին առանձին կգրեմ, հիմա նայում եմ։